Երբևէ մտածե՞լ եք, ինչի է մեզ այդքան հաճելի նայել վառվող կրակին։ Համացանցում ամենադիտված տեսահոլովակները բուխարիների, կրակների տեսահոլովակներն են։ Կրակը մարդու ամենահին ուղեկիցն է։ Մարդը ընտելացրել է կրակը 1.7 միլիոն տարի առաջ։ Այն տվել է մեզ ջերմություն, պաշտպանության զգացողություն և սնունդ սարքելու հնարավորություն։ Մարդիկ հավաքվել են խմբերով, երկար, տանջալից օրվա վերջում նստել են կրակի շուրջ, հանգստացել են, թուլացել են և վայելել են միմյանց ներկայությունը։ Կրակը մեզ միշտ միավորել է, և դա դրված է մեր մեջ գենետիկ մակարդակում։ Երբ դուք նայում եք կրակին, ձեր մարմինը ակտիվացնում է այդ հնագույն ծրագիրը։ Կրակի տեսքը դանդաղեցնում է սրտի ռիթմերը, հանգստացնում է շնչառությունը և իջեցնում է կորտիզոլի մակարդակը։ Մեր գերարագ ռիթմի դարում գտեք ժամանակ և պահպանեք այդ ավանդույթը։ Մեր հնագույն արմատներին վերադառնալու այս մեթոդը համարվում է նոր շքեղություն։ Իսկ դուք սիրո՞ւմ եք նայել կրակին։